Teraz to mówię. Ja byłem tam, poszła taka jak robię handlową hieronka, hieronka kapitalną. Odtąd pokał kapit Wajny Konion, Amerika Esfetz, ten haszwartner i heta zotocunery, i ja katastrofę, anglikan WIT International Currency, Korsagetnej Kormic. Hamadan, հետազոտության, ուրեմն ներկայացրեց, իրոք լավ առաջարկություններ են արված, այն իմաստով, որ ասենք կարևորն է, որ համարը 3 անգամ կրճատվելու է տրանսպորտի քանակը, շատ երասպես ինչպես կլինի, բայց պետք է դուրս գան մանր մեքենաները, երթուղայինները պետք է հարատես վերանան, գազեր կոչված այդ թույլմացությունները. Հիմնականում լինելու են մեծ տարողության մեքենաներ, ավտոբուսներ, համակցված ավտոբուսներ, կցորդով, այսինքն մոտ 150 տեղանոց ավտոբուսներ, հիմնական գծերով դրանք են շարժվելու, երթուղիներով կենտրոնական. Դրանից բացի լինելու են մեծ տարողության, այդ մոտ առանց կցորդի, մոտ 50 տեղանոց տարողության ավտոբուսներ, բացի դրանից և նաև լինելու են սնուցող գծերից դիանալու են արդեն միջին տարողության ավտոբուսներ, մոտարապես 50-55 տեղանոց ավտոբուսները, որոնք մոտարապես մեր հագերի, չինական ավտոբուսների, մոտարապես դրա տիպի ավտոբուսներ պետք լինելու։ Ուրեմն, ինչն է տարբերակում, որ ինչպես ամբողջ աշխարհում ընդունված է քաղաքական աշխարհում, ոչ թե մեկ ակետից մեկետ հասնելու համար մեկ տրանսպորտ ես օգտագործել, ոչ որ ինչպես հիմա է իրականացում, ասենք մեր ուղևորն է 94-ը, դրա հիմնականում այդպես է օգտվում, որտեղ ավել տեղ փողի դեպքում, եթե ասենք տրանսպորտ փոխելու դեպքում, դու նկարում չէ, պետք է վճարես 2-3 տրանսպորտ օգտագործելիս 2-3 հանդրամ պետք է վճարես. Անգոտեցում է, սիպաս մեզ են տրանսպորտը, որոք ես պետք է ակետից բեկետ հասնելու համար, և ինչ-որ ոցածեր երթևեկելով մեկ ժամանտացում հազիր տեղ ես հասնում, ինչներ ընդհումված է, որ ասենք մի 2-3 տրանսպորտ փոխելու, հստակ լինելու, այլ ոչ թե այսպես ինչպես մեզ մոտի հիմնդված ամեն գիծերը չվածուսակ լունի և իրար հետ հողը կաբարսված չեն և չգիտես, որ մեկ տեսում ես տրանսպորտ չկա կանգալում, եկը տեսում է մի 5-10 մեկենը նրանքանից մոտեցավ, խացանում ստեղծվեց, իրար առջև կտրելով, կրվելով և այլ։ Իսկ է պարագայում, նաև նշեմ, որ վարորդ է գումար հետ արդեն առողջություն չի ունենալու, նա միայն պետք է երթևեկությանը հետևի, չվածուսակի հետևոր շերվի, և նա դրա կբերի նա, որ ավելի կպարձանը ավտագությունը ուղևորների, այն ոչ թե հիմա ինչպես է, որ պոխանը երթևեկելու նայի, նա ձերկը մեկնում է գումարը վերցնում, առաջվում է ուղևորների հետ, և այլ նա շեղում է վարորդին։ Եվ բացի դրանից, կարևորը ինչներ, այդ դեպքում վարորդը ստիպված վիզը ծառած նայում է, թե ինչ-որ մեկը ձեռքը կբարձնի, ամեն մի քայլափոխին կանգնեցնում, որ ուղևորը վերցնում, իսկ այս պարագա այդպեսի բան չի մեր, կանգարից կանգար, նա արդեն ուշադրությունը միայն դարձել է նրան, որ չվերացուցակի չշեղվի, կանգարները միայն կանգար կատարի։ Եվ վճարումը կլինի իհարկե էլեկտրոնային տարբերակով, էլեկտրոնային կարտեր կլինի, տոպսերը, դրանք կվաճարվեն հատուկ ինչ-որ կլինելու։ Կամ կարպակներ կլնենք, համ ինչ-որ տերմինալներ կլնենք, դրանց միջոցով կվաճարվեն։ Ես հույս ունեմ, որ նաև այսպիսի բան կբորոշենք, որ ասենք մեկ անգամյա երթևեկելու համար այդ հին կլինի, բազմակի երթևեկելու ունենք երոնհական որոշ կաղաքներում, մեկ անգամ տոսը վճարվում ես, երթևեկուս մոտ 2 եվրոյի սահմաններում է, իսկ եթե բազմակի ասենք մեկ շապատվական մեկ ամսվայից վերցնում,
Մեկ եվրո կամ մեկ օկեզիոններից, ես ցույց եմ, դա համոզված եմ, ես մոտ եմ այդպես պետք է ապրի, որտեղ մեկ անգամյան դա հիմնական օգտագործվում է, ասենք, հյուրերը կամ քաղաքի հյուրերն են օգտագործում, իսկ հիմնական բնակիչները կօգտվեն բազմակի տոմսերից և դա ձեր կտա։